Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակ մասնաճյուղի լաբորատորիայում տոնական օրերին աշխատանքային է եղել։ Տեստավորվել են պոլիկլինիկաներ եւ ամբուլատորիաներ դիմաց քաղաքացիներից վերցված նմուշները։ Նախորդ ամիսներին օրական մինչեւ 320 հետազոտություն են կատարել, իսկ հիմա տեստավորումների քանակը կտրուկ նվազել է։ Մեկ շաբաթում ընդամենը 129 տեստավորում։ Լաբորատոր հետազոտություններ միայն մեր Շիրակ մասնաճյուղի լաբորատորիայի կատարածը 129 դեպք հետազոտվել է, որից 46-ը դրական արդյունք 35% կազմում է։ Հաշվի պետք առնենք, որ ինքը արտասեզոնային դեպքերի քանակի, այսինքն մենք հոկտեմբերից դեկտեմբերի եւ հիմա արդեն հունվարում ենք, դեռ փետրվարից ապրիլը երկրորդ պիկի միջանկյալ փուլում ենք եւ հիմա գնալով պետք է նվազի։ Նվազումը թեև հարաբերական է վիրուսի ակտիվացում, սպասում են փետրվարին։ Խստացված ռեժիմը պահպանվում է մարզի բոլոր անցակետերում։ Երկիր մուտք գործող քաղաքացիները ուղեկցող թեստավորման փաստաթուղթ չունենալու դեպքում պարտադիր տեղում նմուշավում են։ Խստացվել է, ուժեղացվել է եկողների նկատմամբ համաճարակաբանական հսկողությունը։ Եթե նրանք գալիս էին եւ մեկուսացվում էին պարտադիր 14 օր, հիմա բացի այդ պայմանից անմիջապես երկիր մուտք գործելուց, եթե չունեն հիվանդանալու մասին կամ հակամարմիններ ունենալու կամ թեստավորման ՊՇՌ մեթոդով թեստավորման հավաստի փաստաթուղթ, անպայման պետք է հենց օդանավակայանում կամ անցակետերում, կամ եթե անցակետերում չկա հնարավորությունը, առաջիկա 3 օրերի ընթացքում պարտադիր պետք է անցնեն թեստ։ Կորոնավիրուսի երկրորդ ալիքի թուլացումը այս շրջանին բնորոշ է, բայց համաճարակաբանները զգուշացնում են զգոնությունը չթուլացնել, առավել ևս, որ վիրուսը որոշակի մուտացիաների ենթարկելով փոխել է իր բնույթն ու շատ դեպքերում օրգանիզմում արտահայտվում է գաղտնի ձևով։ 2020 թվականի ընթացքում մարզում գրանցվել է 126 մահ, բայց ըստ մասնագետների վարակվածության ընդհանուր թվի համեմատ սա համարվում է ցածր ցուցանիշ։ Առաջին ալիքի ժամանակ հիվանդները ավելի շուտ էին դիմում և կար այդ վախը, վախենում էին հիվանդությունից, ավելի շուտ էին դիմում և ավելի հեշտ էր բուժելն ու կանխարգելելը, իսկ երկրորդ տալիքի ժամանակ արդեն ծայրահեղ ծանր վիճակում էին դիմում, մինչև չէինք հասցնում բուժօգնություն ցուցաբերել, արդեն մահերը գրանցվում էր։ Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոցում դեկտեմբեր ամսին եւ հունվարի առաջին մեկ շաբաթվա ընթացքում մահվան դեպքեր չեն գրանցվել։ Ծանր ախտանշաններով հիվանդներ չունեն։ Հիվանդանոցում այս պահին 100 մաճակալներից հիմնական մասն ազատ է։ Այժմ ինֆեկցիոն հիվանդանոցում բուժում է ստանում ընդամենը 7 հիվանդ, նրանց վիճակը գնահատվում է միջին ծանրության եւ մոտ օրերս նրանք նույնպես դուրս կգրվեն հիվանդանոցից, թեր ծանրաբեռնված ռեժիմով են աշխատել տոն օրերին։ Մասնագետները փաստում են նաև, որ COVID-19-ը երիտասարդացել է։ Վարակի երկրորդ ալիքի ժամանակ հոսպիտալացվածներից շատերը եղել են երիտասարդ տարիքի։ Հիվանդության բարդացումները հնարավոր է եղել կանխել համալրված նոր շարժական շնչառական սարքավորումներով, որոնք օգնել են թթվածնային քաղցով հիվանդներին մատակարարել խոնավացված թթվածին նույնիսկ շարժման ընթացքում։ Հատուկ բալոնը հետևը ամրանում իր տարբեր չափերի, կիլոգրամով, 5 կիլոգրամով, 7 կիլոգրամ այդ բալոնը միացում է սարքին եւ հիվանդի տեղափոխում ենք մեքենա եւ դաժե կարող ենք մեքենայով տեղափոխենք այլ կլինիկա այդ սարքով իրան, կամ բաժամունքից բաժամունք, կամ հենց բաժամունքի մեջ ինքը կարող է քայլել այս ապարատին միացված։ 1 րոպեում 20 հետազոտություն է կատարվում միանգամից, նմուշը խառնում ենք։ Կատարում են լվացում ու տարանջատում արդեն, այրամբճիչների տարանջատում։ Արյան հեմատոլոգիական հետազոտությունների համար նախատեսված ժամանակակից սարքավորումն էլ փոխարինել են նախկին մանրադիտակային երկարատև աշխատանքին։ Սարքավորումային հագեցվածությունը այժմ թույլ է տալիս հիվանդանոցում կազմակերպել COVID-ով հիվանդների բուժումը, և մարզի հիվանդներից միայն 1%-ին այս ընթացքում տեղափոխել են մայրաքաղաքի կլինիկաներ։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։